Դասարան գումարած դասական մարզային արցանց ծրագրի շրջանակներում այսօր զրուցելու ենք Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնի դերասաններ Արամ Հայրապետյանի և Սիրանուշ Թադևոսյանի հետ։ Թատրոնում, հատկապես թատրոնում ընդհանրապես արվեստի բնագավառում ընտանիքներով լինում են և նույն ընտանիքից նույն մասնագիտության կրողներ լինում են և մեր մշակույթում սա նույնպես կա և դա նշանակում է, որ տվյալ քաղաքը, որտեղ նրանք ապրում են, ունի թատերական ավանդույթ։ Այս երիտասարդ դերասանները, որոնց այսօր հյուրընկալել եմ, ամուսիններ են և գործում են Կապանի թատրոնում։ Անմիջապես հարցին անցնեմ, մասնագիտական խանդ իրար խանգարել կա, թե չկա այդպիսի բան։ Մասնագիտական խանդ բնականաբար չկա։ Իսկ առօրյա կյանքում հնարավոր է գործնականին չի վերածվում գործնականին, որովհետև դա կոնկրետ մասնագիտություն է, ինչ կա թատրոնում, մնում է թատրոնում։ Այո, մեր հայկական, այսպես ասենք, որ ես առանձնապես չեմ հասկանում և որ ասեմ շատ տեսել եմ, չէ, բայց շատ լսել եմ, ասում են, որ մի տեսակ կանանց մուտքը թատրոն դժվարությամբ է ընկալվում հասարակության կողմից։ Կապանի հասարակությունը ինչպիսին է այդ առումով։ Դե ինձ թվում է ոչ Կապանում։ Ոչ Կապանում։ Դե համենայն դեպս ես թատրոն եմ մտել ամուսնանալուց հետո։ Կապանի հասարակությունը նման մտածելակերպ չենք հանդիպել։ Հրաշալի։ Ու հետո դա միգուցե տղամարդու կայանալու կամ վստահելու սենց խնդիր կա, չգիտեմ, բայց մեր կյանքում նման խոչընդոտների չենք հանդիպել։ Հրաշալի։ Ինչը կարող է այսօր Կապանում երիտասարդ մարդկանց ձգել դեպի թատրոն, մոտիվացիան որն է։ Առօրյա հոգսերից կտրվելը, ինչ որ մի բան սովորելը, չէ՞ որ նաև թատրոնը ինքը դաստիարակչական բնույթ ունի։ Ու հետո թատրոնը տալիս են ամեն ինչը, մարդիկ անց ենց, ասեմ, որոշ մարդիկ, ովքեր գալիս են հասկանալու ճիշն ու սխալը, տեսնելու իրենց կյանքը, հետագա լուծումները կյանքի։ Ու այսօր փառք Աստծո թատրոնը ունի իր հանդիսատեսը, կապանցին միշտ էլ թատրոն սիրել է, միշտ էլ հաճախել է ու թատրոնում գտել է ինքը իրեն, ինքնամաքրվել է թատրոնում, դրա համար կապանցին միշտ էլ գալիս է թատրոն ու նայում է, գոհունակություն է հայտնում, երբեմն մաքրվում է, երբեմն տեսնում է լուծումներ եւ այլն եւ այլն։ Եթե մի քանի տարի առաջ հանդիսատեսը ավելի մեծ տարիքի մարդիկ էին գալիս, մի քիչ հասուն արդեն, հիմա այդ տենդենցիան կա, որ երիտասարդները ավելի շատ են սկսել հաճախել թատրոն։ Միգուցե որ սկսել ենք մանկական ներկայացումներով դաստիարակել արդեն ու աճեցրել այդ սերունդը, միգուցե դա է պատճառը։ Այսինքն դուք արդեն հստակ տեսնում եք ձևավորված հանդիսատեսին Կապանում։ Այո։ Հրաշալի։ Այ եթե իմանանք, որ այս պահին մեզ հետևում են Կապանի դպրոցներում սովորող, բարձր դասարաններում սովորող երեխաներ, աշակերտներ, մենք ինչ խորհուրդ կարող ենք իրենց տալ, եթե նրանք ունեն, ասենք, բնական ցանկություն զբաղվել թատրոնով, ինչ պետք է անի Կապանի բարձր դասարաններում սովորող աշակերտը, որպեսզի դառնա պրոֆեսիոնալ, որպեսզի ճանապարհ ունենա դեպի թատրոն։ Դուք կարող եք ձեր օրինակից էլ խոսել, որպեսզի նրանք նաև այդ տարբերությունները տեսնեն։ Խորհուրդ կտամ, որ միանշանակ գնան թատրոն, սովորեն, մասնագիտանան ու ամենաառաջինը շատ կարդան։ Գիրք շատ կարդան, որովհետև թատրոնը ինձ համար այն վայրն է, որտեղից կարող ես արտահայտել եւ քո զգացողությունները, եւ քո բողոքները, եւ լավը ասել, եւ վատը ասել։ Խորհուրդ կտամ, որ մի նշանակ գնան, որովհետև թատրոնը դա կյանք է, նոր կյանք, որտեղ մարդը նորից ծնվում է, նորից ապրում է, ունենում է իր շարունակությունը։ Երբեք չեմ ասի, որ գիտես, դու մի գնա, որովհետև այսպես է, այնպես է, կամ չգիտեմ,
միանշանակ խորհուրդ կտամ ու մեր դպրոցականները այսօր Կապանում գործող մեծամասամբ այսպես ասած կրթօջախներում կա դերասանական արվեստ մասնագիտությունը, որտեղ նրանք ուսումնասիրում են, հասկանում են, որից հետո արդեն մեծամասնությունը, այսպես ասեմ, արդեն շարունակում են ինստիտուտում իրենց կրթությունը ու գալիս են թատրոն։ Բայց մեծ մասը մասնագիտությունը անցալում է ավելի վառ գույների մեջ։ Մինչդեռ իրականությունը փոքրինչ այլ է, դժվարություններ կարող են մասնագիտությունը ընդհանրապես դերասանի մասնագիտությունը կոնկրետ։ Այ եթե երիտասարդները ձգտեն գնալ, այո, գան, տեսնեն, շփվեն եւ այլն, սա բոլոր դեպքերում ընկալումը արտաքին է լինում եւ ավելի ամբողջական պատկերացում են ունենում, չէ՞։ Իսկ այդ դժվարությունները, որով դուք անցնում եք, որոնք դուք տեսնում եք, ինչ դժվարություններ կան այդ ճանապարհին։ Դե առհասարակ ցանկացած մասնագիտություն սովորելիս, լինի դա քոլեջ, թե համալսարան սովորելուց հետո, աշխատելուց անմիջապես իհարկե ինչ-որ խնդիրներ են առաջ գալիս, որոնց մասին որ դու տեղյակ չէիր եւ պատկերացում անգամ կարողացում ունենալ, բայց դա ցանկացած մասնագիտության մեջ է այդպես։ Ավարտելուց նույնիսկ երեխաները կարող են չպատկերացնել, թե ինչ պետք է իրենք իրականում անեն, բայց դերասանը ինձ թվում է ավելի հստակ է այստեղ։ Եթե դու սովորում ես թատերական ինստիտուտում կամ ինչ-որ քոլեջում արվեստի, ապա հստակ գիտես, որ պետք է դառնաս դերասան եւ դերասանը խաղում է բեմում եւ թատրոնում։ Ինձ թվում է մինչեւ այդ տարիքը պետք է երեխան պատկերացում ունենա, որ թատրոնը ինչը ինչպես է ապրում ընդհանրապես, դերասանի կյանքն ինչպիսին է։ Բայց մեր շփումը շատ է դերահասների հետ եւ եթե հարցեր են լինում կամ ինչ-որ կասկածներ են լինում, անպայման փորձում ենք օգնել։ Բայց միանշանակ խորհուրդ թատրոն գնալը իհարկե երկու ձեռքով։ Նույնիսկ հարցում են դուք ձեր երեխաներին թույլ կտաք, ասում եմ իհարկե, ես միայն ուրախ կլինեմ, եթե իմ երեխաներից որևէ մեկը այդ ուղությամբ շարունակի։ Հրաշալի է։ Ո՞րն է ձեր սիրած դերը, ձեր դերացանկից։ Բոլոր դերերն էլ սիրում եմ, եթե անկեղծ, որովհետև եթե կերպարը չսիրես, խոչընդոտներ շատ կլինեն։ Բոլորն էլ սիրում եմ, բայց բոլորն էլ առանձին իրենք իրենց կյանքը ունեն, իրենց հոգեվիճակն ունեն, բայց կոնկրետ այդպիսի դեր, որ անընդհատ սենց վերջին ներկայացման մեջ տղամարդու դերն էր, մոնո ներկայացման մեջ, որ Սիրահարվում եմ, Հայաստանի սահմաններից դուրս եք խաղացել։ Դեռ չէ։ Դեռ չենք խաղացել, խաղացել ենք Արմոնո փառատոնին, պետք է մասնակցենք Պերմում կայանալիք Մոնոֆեստ փառատոնին, բայց համաճարակի պատճառով հետաձգվեց ներկայացումը։ Յուրաքանչյուր կերպարել հավանում եմ ու սիրում եմ։ Ինձ հարազատ։ Կան երազած կերպարներ, որոնք դեռ չեք խաղացել։ Երազած ոչ, չեմ երազում, ինձ թվում է ամեն ինչ էլ դեռ կհասցնեմ։ Ավելի պրագմատիկ եք, հա, ավելի պրագմատիկ եք մտածում, խնդրեմ։ Հա, չեմ երազում, ուղղակի իմ դեմ դնում եմ ինչ-որ ցանկություններ կան, որ այո, պետք է դրանք իրականություն դառնան։ Դրանք իրականացնել են։ Որոնք են այդ ցանկը 1-2 անուն կտակ։ Չէ, դե։ Մոտ ապագա ուղղակի մի քանի պիեսներ կան, որ կարդացել եմ եւ ուզում եմ խաղալ, բայց որ ասեմ, ինչ-որ դասական, չէ, դասական իհարկե միշտ էլ սիրել ենք ու կխաղանք, բայց մի քիչ առայժմ ժամանակակից երիտասարդ գրողների ենք նայում եւ ես գիտեմ, որ թատրոնում էական փոփոխություններ են կատարվում վերջին շրջանում, բայց այնինչ ես գիտեմ, դա դրսի հայացք է, իսկ ներսից ինչ է փոխվում։ Ներսից իսկապես շատ բան է փոխվում թատրոնում, դուք ինքներդ եք տեսակ փոփոխությունները ընդհանուր, առաջնահերթ որ հին արժեքներին ավելանում են նորը, ավելանում են նորը ու ավելանում է ժամանակակից այս ձևով, որը ավելի կայթակիչ է դառնում թե երիտասարդության համար, թե մեծահասակների համար, ովքեր ավելի ու ավելի շատ են փորձում գան թատրոն։ Ունենում ենք լավ ներկայացումներ, մենք նույնիսկ մի քանի ամսում, 3 սենց ամսում ունեցանք 7-ը պրիմերը ու շատ լավ սենց բուրըն աշխատանքային պրոցես էր գնում։ Ամեն ինչ լավն է գնում, ամեն ինչ ճիշտ է գնում ու ամենակարևորը, որ թատրոնը տեղում չի մնում, այլ ընդհակառակը մեծ քայլերով առաջ է գնում։ Կապանցին թատերասեր է։ Այո։
սովորական կապանցին, այո։ Շատ քչերն են, որ թատրոն չեն գալիս կամ ցանկություն չունեն ընդհանրապես։ Կամ մարդիկ, ովքեր ասում են, հա ժամանակը չենք հասցնում կամ մի գոցե նաև գումար չեն կարող տրամադրել այդ առերա հոգսեց հետո, բայց առհասարակ կապանցին թատերասեր է։ Թատերասեր է։ Կուզեի մի հարց տալ, որի պատասխանը լավ կլիներ, որ յուրաքանչյուրդ ձեր մասով պատասխանեիք այդ հարցին։ Ապրում եք, ստեղծագործում եք մի քաղաքում, որն ունի 30,000 բնակիչ մոտ։ Այդ որպես արտիստներ, ձեր երազանքը որն է։ Իմ երազանքը մնալ իմ քաղաքում, աշխատել իմ քաղաքում, արարել իմ քաղաքում, ստեղծել իմ քաղաքում։ Ես միշտ մտածել եմ այսպես. Եթե ես գնամ, մյուսը գնա, մեկը գնա, այդ դեպքում ով պետք է մնա մեր քաղաքում, ով պետք է իր ներդրում ունենա մեր քաղաքի մեջ, կապ չունի մշակույթային լինի, արդյունաբերական կլինի, թե այնպես։ Ես միշտ երազել եմ, որ իմ քաղաքում լինեմ, փարքաստու կամ աշխատեմ իմ քաղաքի թատրոնում ու աշխատում եմ, ու երիտասարդներին, փոքրերին տալ այն ամեն ինչը, մի փոքր թեկուզ այսպես, որ կարողանում եմ։ Իսկ ձեզ համար։ Ես երազանք որպես արտիստ, որպես արտիստ երազանք։ Եվ ինչքան հնարավոր երկար մնալ բեմում, խաղալ, հնարավորություն ունենալ։ Մի քիչ տղամարդ եւ կին տարբեր են, քանի որ կինը երեխաներ են ունենում, պետք է հոգսերը մի քիչ ավելի շատ կնոջ վրա է, տնային երեխաներին հոգսեր, բայց երևի որպես կին կուզենա ինչքան հնարավոր է երկար մնալ բեմում եւ ստեղծագործել։ Այ եթե վստահ լինեք, որ այս պահին ձեզ նայում են հազարավոր երիտասարդներ, աշակերտներ, ինչ կուզեիք ասել նրանց։ Նախ ուզում եմ շնորհավորել իմ քաղաքի տոնը, բոլորին, հատկապես կապանցիներին, ու կասեմ երիտասարդներին, դպրոցականներին կամ մեծերին, ելու էլի թատրոնի թեման պետք է անդրադառնամ։ Եթե ուզում եք մարդուն ճանաչեք, եկեք թատրոն։ Եթե ուզում եք ինքնամաքրվել, եկեք թատրոն։ Եթե ուզում եք ապրել ճիշտ, տարբերել թացը չորից, եկեք թատրոն։ Իսկ դուք ինչ կասեք։ Ես խորհուրդ կտայի չվախենալ ոչ մի դժվարություններից, անընդհատ ինչ-որ նոր բան փորձել, ստեղծագործել և խոչընդոտները հաղթահարել ծիծաղով, ժպիտով։ Հրաշալի է։ Կապան այցելող քաղաքացին, որևէ մարդ, ինչու պիտի գա Կապանի թատրոն։ Դե ինձ թվում է մենք արժանի ենք, արդեն ամբողջ հանրապետությունում Կապանի թատրոնը իր անունը արդեն ասել է եւ ինձ թվում է գոնե պետք է, եթե թատերասեր է, գոնե պետք է այցելի ու հետաքրքրությունից դրթված տեսնի, այդպիսով արժանի այն անվանը, որը ձեռք է բերել։ Ես կարծում եմ պիտի գա, որովհետեւ թատրոնը ինքը ներկայացնում է քաղաքի դեմքը։ Թատրոն գալով ինքը կճանաչի Կապանը, կճանաչի Կապանի հանդիսատեսին, կճանաչի Կապանը այլ կողմից։ Շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր ձևակերպեցիք, այցելելով թատրոն կճանաչի քաղաքը։ Շնորհակալ եմ հաճելի զրույցի համար։ Ձեզ նույնպես։ Այս կարճ ժամանակահատվածում Կապանի թատրոնում անհնար է չնկատել սիրո գերիշխանությունը։ Մարդիկ այստեղ սիրում են իրար, սիրում են իրենց մասնագիտությունը, անհանգստանում են և փորձում են օր-օրի ավելի լավացնել իրենց թատրոնը։ Եվ այս զույգը, որին ես հյուրընկալել էի, երևի թե այդ սիրո սիմվոլն է, և այն երիտասարդացումը, այն առողջ երիտասարդացումը, որ այսօր ընթացքի մեջ է այս թատրոնում, կասկած չունեմ, որ առաջիկայում ունենալու է լուրջ պտուղներ։ Իսկ մենք կսպասենք։